Ես ուղղակի ուզում եի կիսվել կատվությամբ, առաջի 11 ամիսների տվյալներով էլեկտրաէներգիայի արտադրությունը մոտավորապես 15%-ից ավել աճել է, եւ արտանումն էլ զգալի աճել, որը ցույց է տալիս, որ այս գործողությունը արդեն տվել է իր զգալի արդյունքը, ըստ նաեւ ենթադրվում է, որ արդյունքում, այս շուկայի ազատականացման արդյունքում նաեւ մեր մշակող արդյունաբերության եւ այլ ընկերությունները եւս մրցակցային առավելություն կստանան, դուք գիտեք, նաեւ եւ նաեւ գյուղարտադրանք արտադրողներ, օրինակ ջերմոցները, որոնք շատ բողոքում են նաեւ սովորաբար բարձր էներգիայի գներից, հիմա որոշակի առումով գների իշեցումը նաեւ թույլ կտա, որ մեր արտադրանքը դառնա ավելի մրցունակ, որը հենց ձեր ասած տնտեսական երկրորդային էֆեկտների մեջ է մտնում։